2017 թվականի փետրվարի 21-ին նոր Նորքի բնակչուհի Արշակյանից ահազանգ է ստացվել, որ շենքի մուտքում գող են բռնել։ Նույն օրը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել ոստիկանության նոր Նորքի բաժին այն մասին, որ դեմքի քիմիական այրվածքներ ախտորոշումով իրենց մոտ է տեղափոխվել Թոթովենց փողոցի 3/2 շենքի բնակիչ Վարդանյանը, ով հայտնել է, որ այրվածքները ստացել է նշված հասցեում անհայտ անձանց կողմից գողություն կատարելու ժամանակ։ Ձեռնարկված քննչական եւ համատեղ օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում պարզվել է, որ նշված հաղորդումները վերաբերել են նույն դեպքին։ Դեպքի արդի Ավան եւ Նոր-Նորք վարչական շրջանների քննչական բաժնում 2017 թվականի փետրվարի 21-ին հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 34-177 հոդվացի 3-րդ մասի առաջին 1 կետով։ Երկու անձինք նախնական համաձայնությամբ բնակարան ապօրինի մոտ գործելու եղանակով գողություն կատարելու նպատակով բնակարանի մուտքի դռան փականը հարմարեցված բանալիով բացելու միջոցով մուտք են գործել Երևան քաղաքի Թոթովենց փողոցի բնակարաններից մեկը, իսկ երբ գտնվել են բնակարանում, միաժամանակ բնակարանը ներս մտել նույն բնակարանի բնակիչ Մարտուն Վարդանյանը, իսկ երբ վերջինս հասել է հյուրասենյակ, հետևի կողմից վերջինս աչքերը եւ բերանը փակել են ենթադրյալ հանցանք կատարած անձանցից մեկը միաժամանակ դուժողի աչքերին փչելով քիմիական նյութ, որից հետո դիմել են փախուստի։ Նախնական քննությամբ պարզվել է, որ գողությունը կանխվել է բնակիչների իսկ ասկացյալների փախուստը մի քանի անչափահասների կողմից։ Դուժող Մարտուն Վարդանյանը փորձել է հետապնդել նրանց և դուրս գալով շենքի մուտքից բացականչել է, որ գողեր են փախան, ինչը տեսել են մոտակայքում գտնվող 15-16 տարեկան դպրոցականները, ովքեր դրսևորելով քաղաքացիական բարձր գիտակցություն հետապնդել են ենթադրել հանցանք կատարած անձանց և վերջիններից բռնել մոտակա շենքերից մեկի մուտքում։ Հարցակնվել են նաև կասկածյալների փախուստը կանխած անչափահաս վկաները, կատարվել է դեպքի վայրի զննություն։ Երեխաներին միացել են նաև նույն շենքի բնակիչները, որոնցից մեկին հաջողվել է ենթադրել հանցանք կատարած անձանցից մեկի ձեռքից վերցնել պայուսակ, փականներ բացելու համար նախատեսված մետաղական հարմարանքների, բանալիների, ձեռնոցների եւ այլ առարկաների պարունակությամբ։ Քիչ անց ժամանել են ոստիկանության աշխատակիցները եւ ենթադրել հանցանք կատարած երկու անձանց բերման ենթարկել ոստիկանության Նոր-Նորքի բաժին։ Նախաքննության ընթացքում որպես դուժող է ճանաչվել Վարդանյանը, ով ներկայացրել է երկու կասկածյալների կողմից իր բնակարանից գողություն կատարելու դեպքի հանգամանքները։ Նախաքննությունը շարունակվում է։